Նասած մեր պահանջը բոլորիսը միևնույնն է, այս հավաքված մարդկանց մեջ մի քանի խումբ կա, բայց կոնկրետ մեր խմբինը ներկայացնում ենք զուտ կոնկրետ զոհերինը 23 թվականի սեպտեմբերի հենց զոհերի հարազատներն են հավաքված։ Մեր պահանջը այն է, որ գոնե Արտաշիրում անենք եւ տեղափոխենք Հայաստանի Հանրապետության տարածք։ Ճիշտ ասած, մի քանի անգամ մեր նախկին պաշտոնյաների հետ հանդիպում կազմակերպվելա, ասացին, որ ադրբեջանական կողմի հետ համաձայնության են եկել, որ պետքա Արտաշիրում արվի ու տեղափոխվի, բայց այդպես էլ օրվա ավարտին մոտենալուն պես չեղարկվելա այդ արդեն այդ գործընթացը։ Իսկ հիմա չէ, պատճառ չեն նշել, ուղղակի նշեցին, որ ադրբեջանական կողմը չեղարկում է։ Իսկ հիմա փորձում ենք որևիցե մի հատ կամ հնարավորություն, կամ նույնիսկ թեկուս այն ամենաչնչին հնարավոր տարբերակը օգտագործենք եւ հասնենք մեր նպատակին։ Բոլորս էլ այստեղ նույն խնդրով ենք դիմում ենք Հայաստանի Հանրապետության իշխանությանը, խնդրում ենք, ուղղակի աղաչում ենք մեր դրության մեջ մտնել, տեղափոխեն գոնե զոհվեցին, զոհվելուց հետո մարմինը գերի մնաց, գոնե մարմինները տեղափոխենք, որ կարողանանք, ախր երկու օրվա հուղարկավորված մարմինը թողեցինք անտեր, հիմա ոչ գերեզման կա, ոչ էլ ասենք գոնե կարողանանք, զոհվեցին, կորուստը շատ մեծ է, ծանր է, ահավոր։ Անձամբ ես ունեի երկու հարազատ եղբայր, երկուսն էլ կորցրեցի հենց 23 թվականի սեպտեմբերին, մեկը մարտական զոհ, Սասուն Ավանեսյանը, Դավիթ Ավանեսյանն էլ Էլիզին ծառայող շրջափակման մեջ էր հայտնվել, հենց 24-ի երեկոյան հազիվ շրջափակումից ազատեցին, 25-ին առավոտյան այդ հարցերով զբաղվեց, որ պետքա եղբորս Շիրիմը տեղափոխենք ու մենք էլ հետը տեղափոխվենք Հայաստանի Հանրապետության տարածք։ Դավիթն էլ ընկերոջ պատճառով բենզինի այդ տարածքը ցույց տալու համար գնաց այդ բենզինի պայթյուն, ասեց կես ժամից կգամ, կես ժամից զանգեց, ասեց ինչ որ բանա պայթել, շունչս կտրվում է։ Այդ մի գիշեր պահեցինք հիվանդանոցում, 26-ի առավոտը տեղափոխեցինք Հայաստանի Հանրապետություն, մենք էլ խելագարված այդ վշտի մեջ, ցավի մեջ, խորացված, ընկղմված, պատկերացրեք այդ պահին մեր ուղեղին էլ ուրիշ ոչ մի բան մտքներից չէինք ֆայմել ուղակի։ Ասացինք շուտ հասնենք Հայաստանի Հանրապետության տարածք, Դավիթին գոնե փրկենք, հնարավոր ինչ որ դեղորա այդ բժիշկների կամ գումարի կարգով, ինչ որ հնարավոր մի տարբերակով փրկենք։ Այդպես էլ Սասունին մենք չկարողացանք տեղափոխել, հիմա խնդրում ենք այս հարազատները, որ հավաքվել են բոլորս, նույն խնդրով ենք, ուղղակի շատ-շատ ենք խնդրում Հայաստանի Հանրապետության իշխանությանը, եթե հնարավոր է, թեկուս մի փոքր շանս օգտագործվի, թեկուս մի փոքր ինչ-որ տարբերակ, ուղղակի խնդրում ենք ձեզ միջամտել եւ այդ հարցով իրոք մի հատ զբաղվել եւ լուծում տրվի այդ հարցը, շատ-շատ ենք իսկապես հասկանալու։ Ճիշտ ասած, մենք այնքան ենք խորացված այդ ցավի մեջ ու մեր ցանկությունը այնքան շատ-շատ մեծ է, որ մենք հավատում ենք ցանկացած պաշտոնյայի ասացի, հույսով սպասում ենք ուղղակի, հույսով սպասում ենք ու մեծ հույսով։ Ես չգիտեմ հետագայում ոնց կստացվի, թե մեզ ինչ պատասխան կտան, կոնկրետ մեր առաջարկը, մեր այստեղ գտնվելու նպատակը հենց էլ է, որ Հայաստանի Հանրապետության իշխանության կողմից, եթե այս պահին գտնվում ենք Հայաստանի Հանրապետության տարածքում, այդպես են ներկայացում, որ պետք է լինի մի կառավարություն, այսինքն Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Դրա համար մենք հաջորդ մեր քայլը դիմել ենք, դիմում ենք, սպասում ենք որևիցե պաշտոնյայի ուշադրությանը արժանանանք, մեր խնդիրը ներկայացնենք ու հասկանանք, կկարողանանք մեր նպատակին հասնել, գոնե այս հարցին լուծում տրվի ինչ-որ մի կերպ։ Էլի եմ ասում, շատ մեծ հույսով, հավատով սպասում ենք։ Առաջին անգամ եք դիմում այդ հարցով։ Ճիշտ ասած, առաջին անգամ չի, որ դիմում ենք, բազմաթիվ անգամներ դիմել ենք տարբեր հասցեներով, տարբեր պաշտոնյաների հետ կապը պահել ենք, մեր Ստեփանակերտի նախկին պաշտոնյաների հետ, նույնիսկ նկարի տեսքով ներկայացրել ենք
կոնկրետ գերեզմանի գտնվելու վայրը մոտավոր կարգով ֆորմ ասում է, բայց ճիշտ ասած այդպես էլ մինչև հիմա ապարդյուններ դրա համար էս նորա, որ ասենք դիմեցինք Հայաստանի Հանրապետության իշխանությանը, նամակի կարգով դիմել են, մի քանի ասենք հոգով դիմել են, բայց մասսայական, որ ասենք դիմել ենք, ինչ որ մի հատ պատասխան կամ չենք ստացել կամ հարցին լուծում չեն տրվել կամ որևիցե պատասխան նման բան չի եղել, որ ասենք կամ բացական են պատասխանել կամ դրական, այս մասսայական կոնկրետ այս խումբը ասենք կային մարդիկ, որ 4 հոգով, 10 հոգով դիմել են, անձամբ մենակ ես չէ, կոնկրետ հիմա հավաքվածների մեջ կան շատ-շատ մարդիկ, որ առանձին-առանձին ասենք դիմել են բազմաթիվ անգամներ, իսկ հիմա ոնց որ համախմբված, այն որ ասում են համախմբված, հույս ունենք, որ մեր ձայնը էլ ավելի լսելի կլինի, ու հույսով սպասում ենք, որ պետք է պատկերացնեմ, որ դա տեղի կունենա Արտաշիրին, ինչպես եք պատկերացնում, որ լինի, քան որ գիտեք Արցախը հիմա Ադրբեջանի ենթակայության տակ է գտնվում, ճիշտ է, բայց եթե մեր իշխանությունը Հայաստանի Հանրապետության կարողանա համաձայնության գալ ադրբեջանական կողմի հետ, երևի թե ամենաառաջինը ցանկությունը մեր նա կլինի, որ ասենք որևիցե այնտեղ մեկնող խմբի հետ մեկնենք նաև հարազատներից որևէ մեկը այդ խմբի հետ։ Ընտանիք կա, որ Արտաշիրին է պահանջում, եւ արդյոք ճիշտ ասած շատ կա ընտանիքի, չէ, կներեք, չէ, կոնկրետ թիվ չենք նշում, որովհետև զոհերը շատ են, օրինակ նշում են, որ կոնկրետ Ստեփանակերտի եղբայրական գերեզմանոցում 27 մարմին կա, շրջաններում, ասենք Մարտակերտի շրջանում ու մոտավոր թվով այսքան, օրինակ 6-ը, 7-ը, Մարտունիում մոտավոր էլի պատկերացնենք 10, բայց խնդրում եմ ասենք չառանձնացնենք, էլի հնարավորինս, ոչ 44 օրյա պատերազմը ընդհանրապես մեր հետ կապ չունի, չէ, նկատի ունեմ 44 օրյա պատերազմի զոհերի ծնողները արդյոք լեգիտիմ իրավունք չեն ստանալու, նրանք էլ պահանջեն Արտաշիրին։ Ես իրանց իրավունքի մասին չեմ կարող խոսել, կոնկրետ մեր այստեղ հավաքվածները 23 թվականի սեպտեմբերի զոհերի հարազատներ են, մերը այլա, մերը լրիվ այլա, եթե բան չունեմ ասելու, կորուստը նույնն է, ցավը նույնն է, բայց եթե ասենք հուղարկավորված է 44 օրյա պատերազմի զոհա 20 թվականին, գիտեք մի քիչ հասկացողությունը ուրիշ է, ասենք մերը լրիվ մարմինը դեռ թեկուզ կիսով չափ կա, մենք որ պատկերացնում ենք կարողա ինչ-որ ավիր են, քանդեն կամ ինչ-որ կպնեն այդ գերեզմաններին, մեր համար ահավոր ցավ է, ահավոր, չեմ ասում տարբերություն կա կամ այնի ուրիշ զոհա չէ, բայց 23-20 թվականի հուղարկավորվածը ասենք 3 տարի արդեն անցել է, իսկ մեր հարազատներին նոր է հուղարկավորված, ահավոր ցավ կլինի, պատկերացնում ենք, մենք տեսնենք նկարներով կամ վիդեոներով ոնց է այդ շիրիմները, չգիտեմ, կամ քանդվում կամ ահաբեկչության ենթարկվում, որ եղբայրական գերեզմանոց ադրբեջանական կողմը քանդել է, ձեզ տեսանյութեր թարմ հայտնի է, ճիշտ ասած տեսանյութերը տարածվել են, ներողություն, նկարի կարգով կարող եմ ցույց տալ ձեզ, տեսանյութերը տարածվել էին, բայց ասենք այն տեսանյութերը չի, օրինակ այս նման մի հատ նկարի կարգով ես ձեզ ներկայացնեմ, ցույց էին տվել, իբր իբր էս արված կոսերը, իբր ադրբեջանական կողմը արդեն ահաբեկչության է ենթարկել, բայց էս արված կոսերը կար նախորոք, ես ինքս անձամբ տեսել եմ, որովհետև հենց էս կլորի մեջ դրվածը իմ եղբոր գերեզմանն է, այս փոսերը նախորոք արված կար, այս ասեցին կամ փետրվար ամսվա կամ հունվարի, հստակ չեմ կարող հիշել ժամկետը, բայց ասեցին 24 թվականի նկարը, ես Facebook-ից հանեցի, հա, կոնկրետ այս ահաբեկչության ենթարկված չի, այս փոսերը ի սկզբանե կային, գիտեին, որ արդեն այդ
մարտական գործողությունների արդյունքում զոհերը շատ-շատ են ու սկզբից չէին պատկերացում, որ պետքա թողնենք լքեինք Արցախը, մի խոսքով բռնի տեղահանվեինք, ոչ թե լքեինք, այդ ճիշտ չի ընտրված, այս փոսերը նախորոք արվել էին նախատեսված այդ զոհերի համար, ու դե որ արդեն պարզ դարձավ, որ հնարավոր չի արդեն այդտեղ մնալը, իրոք կյանքի հետ անհամատեղելի էր, դրա համար մնացին այս փոսերն էլ այս վիճակում։ Այս սկզբի մի քանի հատը կա, կոնկրետ ես գիտեմ եղբորս, եղբայրս երկրորդ շարքի երկրորդ հուղարկավորվածնա, կողքը Քերուս տղան էր հուղարկավորված, Արայիկ Առաքելյանը, Բորիսի, ինքը Արտաշիրիմ արել են, տեղափոխել են, հենց եթե չեմ սխալվում սեպտեմբերի 28-ին, հենց այդ օրերին, որ մարդիկ դեռ տեղահանվում էին, կողքն էլ էլի ծանոթ մարդ կար, ու գիտեմ մի խոսքով այս սկզբինները Արտաշիրիմում արել, տեղափոխել են, բայց նենց չի, որ ասենք այս ադրբեջանական կողմից բռնության հետևանքա կամ ահաբեկչության ենթարկվածա, այս ի սկզբանե արված այս նախորոք նախատեսված այդ փոսերն են։ Բերի վրա անուն ազգաններ չկան, թե ընդհանրապես չհասցրեցինք, անձամբ մենք 24-ին հուղարկավորեցինք, մեծ եղբայրս որ վարվեց, 26-ին տեղափոխեցինք Հայաստանի Հանրապետության տարածք, մենք էլ 27-ի առավոտը իմացաք, որ պետք է դուրս գաք Արցախից, որ ձեր մնալը այնտեղ արդեն կյանքի հետ անհամատեղելի էր։ Երբ որ արդեն մեծ եղբայրս Դավիթ Ավանեսյանը, ինքն էլ էլի ես կրկնում եմ, զինծառայող էր, սեպտեմբերի 16-ին դեռ պատերազմը չսկսված, արդեն համար 1-ի հրահանգով բարձրացել էին դիրքեր, իրանց զորամասը Հայկազովի տարածքում էր, բայց իրանց դիրքերը առաջնագծում էին, Մարտակերտի շրջանում էին, մի խոսքով 16-ից հետո սեպտեմբերի 19-ին պատերազմը սկսվեց, շրջափակման մեջ հայտնվեցին իրանք, երեք օր նույնիսկ Դավիթից լուր չունեինք, Սասունի զոհվելուց հետո Դավիթը նույնիսկ չկարողացավ ներկա գտնվել մեր փոքր եղբոր հուղարկավորությանը, որովհետև ասեցին հնարավոր չի այդքան երկար պահել, զոհերը շատ են, տեղ չկա, դեղորայք չկա համապատասխան այդ մորգում պահելու, պետք է հուղարկավորենք, ու Դավիթի շրջափակումից ազատ արձակելն էլ անորոշ ժամկետ էր, կոնկրետ ժամկետ չնշեցին, ասեցին խաղապահների միջոցով պետք է այդ գործընթացը արվի, դրա համար մենք ստիպված Սասունին հուղարկավորեցինք, երբ արդեն Սասունին 24-ի կեսօրին ժամը 12-ին հուղարկավորեցինք, Դավիթին նույն օրը սեպտեմբերի 24-ին ուշ արդեն երեկոյան 10-ի կամ 11-ի կողմերն էր, արդեն մենք լուր ստացանք, որ Դավիթին ազատ են արձակել, Դավիթը որ եկավ արդեն լրիվ ասեց, որ մեզ զինաթափել են, այդ զինվորական հագուստը հրաման տվել են, որ պետքա փոխեն, հանեն իրանց վրից, ու մտել էին Հաթերքի ինչ-որ գյուղերից այդ գյուղը, ասեցին թեկուզ քաղաքացիական շորերից ինչ գտնում եք, հագեք, մենակ այդ զինվորական հագուստը պետքա ձեր վրայից հանեք, Դավիթը որ արդեն քաղաքացիական հագուստով եկավ, այդ ամեն ինչը ասեց, մենք արդեն հասկացանք, որ պետքա էլ տարբերակ չկա, իրոք էս վերջնա, պետքա դուրս գանք, բայց մենք արդեն Սասունին հուղարկավորել էինք, էլի եմ ասում, Դավիթը հաջորդ առավոտը 25-ի առավոտյան շուտ գնաց ու զբաղվեց այդ Արտաշիրիմում ու տեղափոխելու հարցով զբաղվեց, ասեցին, որ թույլատրել են 26-ի օրվա այդ ամսաթվի համաձայն, դե Դավիթն էլ այդ պայթյունի զոհ դարձավ, մի խոսքով այդ ժամանակ հասկացանք, որ արդեն իրոք հնարավոր չի, բայց խնդրում եմ, էլի եմ ասում, ես Բելլա Գալստյանն եմ, Գալստյանը իմ ամուսնական ազգանունն է, Դավիթ և Սասուն Ավանեսյանների հարազատ քույրն եմ, ունենք երկու եղբայր, երկուսն էլ մեկ շաբաթվա ընթացքում 23 թվականի այդ սեպտեմբերի 19-ից մինչև 25-ը ընկած ժամանակահատվածը կորցրեցինք, Դավիթը քանի որ տեղափոխել էինք Հայաստանի Հանրապետության տարածք, ցավոք սրտի մահացավ արդեն Հայաստանի Հանրապետության տարածքում սեպտեմբերի 27-ին, բայց Սասունի մարմինը այդպես էլ չկարողացանք տեղափոխել, մնաց
Ստեփանակերտ ու քանի որ բոլորս հավաքված ենք ստեղ, բոլորիս խնդիրը նույնն է։ Ուղղակի խնդրում ենք ձեզ հնարավոր ամեն ինչ մեր այդ հարցին լուծում տրվի։ Հույսով, մեծ հույսով սպասում ենք, որ այո, կառավարության շենքից որևիցե մի հատ ներկայացուցիչ, ով այդ հարցով իրավասություն ունի, հնարավոր է այդ հարցին լուծում տրվի, զբաղվում է այդ հարցերով, խնդրում ենք ուղղակի սուտ մարդկային լեզվով, ախր մենք մարմինը տեղափոխելու հարցով, եթե առանձին որպես անձ ինչքան էլ ուզենանք, մեծ ցանկության դեպքում նույնիսկ ուզենանք փորձենք այդ հարցին լուծում տանք, բնականաբար այդ հնարավոր չի, որովհետև ադրբեջանական կողմի հետ մենք որպես քաղաքացի առանձին անձ հնարավոր չի այդ ուղղակի հանդիպել ու որևիցե հարցի շուրջ խոսել։ Դրա համար խնդրում ենք մեզ հասկանալ ու մեր հարցը մի կերպ թեկուս Հայաստանի Հանրապետության իշխանության կողմից, պաշտոնյաների կողմից իրանց միջոցով էլ արդեն կորոշվի ոնց պետք է արվի, թեկուզ էլ ադրբեջանական կողմի հանդիպումը կամ մի համաձայնության գալը, իսկ եթե դուք հիշեցնում եք ոնց ենք պատկերացնում ոնց պետք է արվի դա, ասենք տարբերակներ դուք չառաջարկեցիք, որ ասենք կցանկանայինք որ մի տարբերակով ավելի շատ այդ հարցին լուծում տրվեր, ես էդ էլ պատասխանեմ, շատ մեծ ցանկության դեպքում հայրս հաշմանդամ է, տարեց մարդ, ինքը չկարողացավ այսօր ներկա գտնվել, ես ներկայացա մորս հետ, ուղեկցեցի մորս, բայց հայրս էլ ասեց, եթե նման ցանկացած մի փոքր, ասենք եթե հնարավորություն լինի, ես ինքս անձամբ մեծ ցանկություն ունեմ, որ ես ինքս թեկուզ այդ խմբի թե փրկար ծառայություն կլինի, թե Կարմիր խաչի միջոցով կլինի, թե Հայաստանի Հանրապետության որևիցե հրահանգով նախատեսված ջոկատ կլինի, ոնց կարևոր է այս հարցին լուծում տրվի։